Զինծառայողների ձայները այս գործողության ընթացքում չեք լսի, լռությունը նրանց համար անվտանգության ու գրոհի առաջին պայմանն է։ Տեղանքին հարմարեցված հանդերձով գործողությունների շրջանի պարտադրված մարտավարության առաջնորդվելով նրանք մոտենում են Թիրախին։ Արագությունն այս գործողություններում կարևոր է, սակայն առաջնահերթությունը հավասարակշռությունն ու ներդաշնակումն է։ Հատուկ նշանակության տեսադաշտում պայմանական հակառակորդի հենակետն է դիտորդներն ու շինությունը, որտեղ անհրաժեշտ փաստաթղթեր ու քարտեզներ կան։ Նրանք երբեք ուրորեն և անզգուշաբար չեն արձակվում, ճիշտ հակառակը զգում են նույնիսկ ստորգետնյա վտանգը, նկատում են անտեսանելի ծուղակներն ու վատետորեն շրջանցում հակառակորդի պատրաստված թակարդները։ Տասնյակ մետրի հեռավորությամբ այն օբյեկտն է, որն անհրաժեշտ է սանրել ու վերջում պայթեցնել, մինչև այդ նախև առաջ վնասեցնելով հակառակորդի դիտորդներին։ Հենակետը հատուկ նշանակության տղաների վերահսկողության ներքո է ու սեղմ ժամկետում անհրաժեշտ է ավարտել գործողությունն ու լքել տեղանքը։ Սա նրանց ամենօրյա մարզումն է, նույն կազմով, տարբեր առաջադրանքներով։ Պարապմունքները իրականացնում է ամենօրյա գրաֆիկով, կատարելագործելու խմբի ներդաշնակումը, խմբի մարտունակությունը բարձրացնելու համար։ Հատուկ նշանակության ջոկատում ծառայելն ու հետախուզությամբ զբաղվելն այս տղաների համար մասնագիտություն և աշխատանք չէ, սա կենսակերպ է, որը յուրաքանչյուրին դարձնում է աչալուրջ, նույնիսկ հակառակորդից բավականաչափ հեռու։ Հետախուզի մասնագիտությունը ամենահետաքրքիր մասնագիտությունն է, խողարկված, գաղտնի, միայն ժամանակ հետախուզության բանակի աչք և ականջն է։ Զինված ուժերում հիմնական զորավարժություններն ու ստորաբաժանումների մարզումներն ավանդաբար անցկացվում են եղանակային բարենպաստ ամիսներին, միջդեռ հատուկ նշանակության համար ճիշտ հակառակն է, չկան ընտրված ամիսներ, չկան հարմարավետ ժամեր ու պայմաններ, կան առաջադրանքներ, որոնք կատարում են ցանկացած եղանակին և ցանկացած տեղանքում, ինչպես իրական գործողությունների դեպքում։ Մեր գործողությունը ներդաշնակ իրար հասկանալն է, ձեռքերով, ժեստերով, աչքերով, ու մեզ է տվելա պատերազմի ժամանակ և սենց շատ օգուտ։ Այս վարժանքները շարունակվում են, հրամանատարական կազմը պլանային ու անակնկալ առաջադրանքներով ստուգում է անձնակազմի պատրաստությունն ու մարտունակությունը։ Անձնակազմի ընտրությունը կատարվում է բացառապես ստուգարկների արդյունքում, որպեսզի հետագայում միշտ բարձր մակարդակով հնարավոր լինի կատարել խնդիրները։ Հետախուզական ստորաբաժանումը սահմանված է մի նշաձող, որ պիտի յուրաքանչյուր զինծառայող լինի լավագույնը։ Թերությունները վերացնելու, զորքի զգոնությունը չթուլացնելու համար ջոկատի հրամանատարը հետևում է խմբի յուրաքանչյուր զինծառայողի շարժուձևին, արգելագոտիները հաղթահարելու։ Որպես հատուկ նշանակության ստորաբաժանում, բնականաբար տարբերվում է մնացած ստորաբաժանումներից իրենց առօրյա պարապմունքները, թե պարապմունքների խտությամբ, թե տեղանքի բարդ հատվածներ ընտրելով, որպիսի ավելի բարձրնա անձնակազմի դիմադրողականությունը, ճկունությունը։ Եվ միայն տեկնաճան աշխատանքի ու անդադար վարժանքների արդյունքում հատուկ նշանակության խումբը կարող է լինել լիարժեք, մարտունակ, անտեսանելի ու անխոցելի։ Հրամանատարը վստահեցնում է, տղաները պատերազմի փորձն ունեն, ժամանակակից տեխնոլոգիաներին տիրապետում են, ամբողջ ծավալով զինված են։ Շատ հաճախակի ընտրված խմբերի արտապլանային և հանկարծակի խնդիրները առաջադրվում տեղանքում, տեղանքից դուրս մարտական հենակետերի մատույցներում, հրաձգարաններում, որպեսզի կարողանանք նրանց բերել հանկարծակի և գիշերային և ցերեկային պայմաններում, ստուգել նրանց արձագանքը, ինչ արագության են հասնում և ոնց են կարողանում կատարել հանկարծակի ցակած խնդիրները։
Մարզումների այս փուլն ավարտում են նոր միջոցների ներդրմամբ մարտավարական նոր հնարքներ կիրառելով։ Հաջորդիվ գիշերային ելքն է, հետո կրակային պատրաստությունը ավելի ուշ անծանոթ տեղանքում ողջ մնալու և տեղորոշվելու հրամանակ։ Մարզումներն ընդհատվում են միայն անմիջապես առաջնագծում առաջադրանքներ կատարելով ռազմական հետախուզությամբ և այսպես տարին 12 ամիս։ Դավիթ Դավթյան, Սիփան Գելումյան, Զինուշ,